Ողջույն բոլորին, այսօր առաջարկում եմ միասին պատրաստենք խրխրթան կաղան պանչափամեխ հետաքրքիր տարբերակով։ Այս եղանակով պատրաստված կաղամբը կարող եք մատուցել սառը վիճակում որպես աղցան կամ տաք վիճակում որպես խավարդ, որպես հիմնական ուտեստի լրացում։ Նման համեղ իդեալական համեմված կաղամբից վստահեցնում եմ, որ ոչ ոք չի կարող հրաժարվել, իսկապես անչափ համեղ է ստացվում։ Բոլոր բաղադրիչները մատչելի են, հասանելի, իսկ պատրաստման եղանակը մի փոքր տարբերվում է։ Դե ինչ, անցնենք գործի։ Ես արդեն բոլոր հիմնական բաղադրիչները նախապատրաստել եմ։ 300 գրամ կաղամբը կտրատում ենք որքան հնարավոր է բարակ և երկար։ Կորեական աղցան պատրաստելու համար նախատեսված քերիչով անցենք ասնում 300 գրամ գազար։ Երկար ձողիկաձև կտրատում ենք 1 կանաչ և 1 կարմիր պղպեղ։ Անհրաժեշտ է նաև զամիթի սերմ, սև պղպեղ, աղ, բալզամիկ քացախ, սոյայի սոուս և ձետ տապակելու համար։ Տապակի մեջ լցնում ենք 30 մլլ ձետ, թողնում ենք մի լավ տաքանա և ավելացնում ենք 1 թեյի գդալ սամիթի սերմ։ Սամիթի սերմը ձետի մեջ տապակում ենք մոտ 30 վայրկյան, որպեսզի սամիթի բույրը բացվի։ Նման աղցաններ պատրաստելիս խորհուրդ եմ տալիս համեմունքները տապակել անմիջապես տաք ձետի մեջ, այդպես համեմունքների բույրը շատ ավելի լավ է բացվում։ Ավելացնում ենք գազարը և ձետի մեջ տապակում ենք մոտ 1 րոպե, այնքան որ գազարը մի փոքր թուլանա։ Բաղադրիչները չենք տապակում, մինչև պատրաստ լինելը, որպեսզի դրանք խրխրթան մնան։ Ձեթը արդեն ոսկեզօծ գույն ստացավ, ժամանակն է ավելացնենք գունավոր պղպեղները։ Գազարը և պղպեղը միասին տապակում ենք ևս 30 վայրկյան։ Կաղամբը այս տարբերակով պատրաստվում է հաշված րոպեների ընթացքում, սակայն որքան համեղ է ստացվում, կհամոզվեք, երբ պատրաստեք ինքներդ։ Հարգելիներ, եթե նոր եք միացել հայկական խոհանոցալիքին, պարտադիր բաժանորդագրվեք և սեղմեք զանգակ կոճակը, որպեսզի պատ չթողնեք մեր հետագա համեղ բաղադրատոմսերը։ Ավելացնում ենք կաղամբը և մնացած բաղադրիչների հետ տապակում ենք մոտ 1 րոպե։ Այս եղանակով պատրաստված կաղամբը և մնացած բաղադրիչները պահպանում են իրենց բոլոր վիտամինները։ Ուտեստը ստացվում է դիետիկ, համեղ և սննդարար։ Ավելացնում ենք 1 ատամիկ սխտոր, ուտեստը համեմում ենք աղով և սև պղպեղով ըստ ճաշակի և անջատում ենք կրակը։ Կաղամբը, գազարը և պղպեղները կիսով չափ են եփվել և մնացել են խրխրթան։ Տապակած բանջարեղենը լցնում ենք 1 այլ տարայի մեջ և թողնում ենք հովանա։ Ավելացնում ենք 1 ճաշի գդալ բալզամիկ քացախ և 1 ճաշի գդալ սոյայի սոուս։ Մի լավ խառնում ենք մեր աղցանը և կարելի արդեն մատուցել։ Այս աղցանը կարելի է պահել սառնարանում 5-ից 7 օր, սակայն վստահեցնում եմ, որ ոչ մեկի մոտ այդքան երկար չի մնա։ Դե ինչ հարգելին է ես, այսօր էլ այսքանը, պատրաստեք սիրով եղեք առողջ և օրհնված, ցտեսություն, կհանդիպենք հաջորդ տեսանյութերում։